կասմիկն է ձեզ հետ եւ այսօր քննարկելու ենք թե ինչպես կլինի անգլերենով ընտանիքի անդամների անվանումները։ Ինչպես տեսնում եք, այս շարքում գրված են կանայք, իսկ այս շարքում տղամարդիկ։ Ուրեմն mother, father, մայրիկ, հայրիկ, mother, father, հաջորդը sister, brother, քույր, եղբայր, daughter, ուշադիր եղեք արտասանությանը, արտասանում ենք daughter, daughter, son, որդի, դուստր, որդի, հաջորդը grandmother, grandfather, grandmother, տատիկ, grandfather, պապիկ, wife, նշանակում է կին, husband, ամուսին, wife, husband, կին, ամուսին, aunt, uncle, aunt, մորակույր, հորակույր, uncle, քերի, հոր եղբայր, երկու դեպքում էլ նույն բանն ենք օգտագործում, niece, nephew, niece ասում ենք քրոջ կամ եղբոր դստերը, իսկ nephew քրոջ կամ եղբոր որդուն, cousin, cousin, հորաքրոջ կամ մորաքրոջ քերու կամ հոր եղբոր երեխաներին, բոլոր դեպքում ասում ենք cousin, այսինքն չենք տարբերում տղա, աղջիկ, cousin երկու դեպքում էլ ասում ենք։ Անդրանք մյուս անդամներին, parents, նշանակում է ծնողներ, parent, parents, ծնող, ծնողներ, և ունենք grandparents, grandparents, տատիկ պապիկին, ասում ենք grandparents, այսինքն մեծ ծնողներ, grandparents, children, երեխաներ, grandchildren, թոռնիկներ, grandchildren, grand-ը ավելացնում ենք, կարող ենք ավելացնել granddaughter-ից առաջ և կլինի թորնուհի, granddaughter, կամ grandson, թորնիկ, half-brother, կամ step-brother, half-brother, ասում են այն եղբորը, ում հետ ունենք մեկ ծնող, այսինքն մայրն է ընդհանուր, կամ հայրն է ընդհանուր, իսկ step-brother ասում են, եթե չունենք ընդհանուր ծնող, ոչ հայրն է ընդհանուր, ոչ մայրն է ընդհանուր, half brother, half նշանակում է կես, այսինքն կիսով չապ եղբայր և step խորդ, խորդ եղբայր, իսկ mother-in-law, father-in-law, sister-in-law, ասում ենք ամուսնու կամ կնոջ բարեկամներին, mother-in-law, ասում ենք կիսուրին կամ զոնքաչին, այսինքն չենք տարբերակում, կնոջը մայրն է, թե ամուսնու մայրն է, երկու դեպքում էլ ասում ենք mother-in-law, in-law, law-ն առանձին նշանակում է օրենք, բառացի օրենքը թարգմանենք մայր օրենքով, ինչ-որ օրենքի սահմաններում մայր, mother-in-law, իսկ հիմա կարդանք այդ փոքրիկ տեքստը և քննարկենք. My name is Anna, իմ անունը Anna է, սա պարձ է բոլորիդ, I am 8 years old, ես 8 տարեկան եմ, արդեն ասել եմ, որ կարով ենք years old մասը բաց թողնել և ասել I am 8, ես 8 եմ, բայց կամ պետք է օգտագործենք այս երկու բառը կամ ոչ մեկը, այսինքն չեն կարող ասել I am 8 years միայն կամ I am 8 old, այդպես չեն ասում. I am going to introduce my lovely family to you. I am going to introduce, ես պատրաստվում եմ, այս կարուցնել ենք արդեն քննարկել, I am going to introduce, ներկայացնել, introduce my lovely family, իմ սիրելի ընտանիքին to you, ձեզ. My mother's name is Sonna. Իմ մայրիկի
Apatarts es aistegh mayriki patkanelutyun e ցույց տալիս. Իմ մայրիկի անունը Սոննա է. And my father's name is Hayk. Իմ հայրիկի անունը Hayk է. My mother has got blonde hair. Has got նշանակում է ունենալ. Նա ունի. Մենք այդ կառույցը մեր հետագա վիդեոդասերի ընթացքում կքննարկենք, ուղղակի իմանանք, որ has got-ը միասին նշանակում է ունի. Blonde hair. Շեք մազեր. And she is very tender. Եվ նա շատ քնքուշ է. Tender. My father is tall and handsome. Իմ հայրիկը բարձրահասակ է եւ վայելչակազմ։ Տղամարդկանց beautiful չենք ասում, ասում ենք handsome. Handsome. My brother's name is Arek. Իմ եղբոր անունը Արեք է. He loves playing. Եթե հիշում եք, արդեն ասել եմ, որ love բառից հետո playing by-ing ձևն ենք օգտագործում. He loves playing and being with me all the time. Եվ being-ը նույն կանոնն է, այսինքն loves love բառից հետո գրում ենք ing. Being with me, լինել ինձ հետ ամբողջ ժամանակ. Նա սիրում է խաղալ եւ ինձ հետ լինել ամբողջ ժամանակ. My grandmother is 73. Իմ տատիկը 73 տարեկան է. Այստեղ years old-ը գրված չէ, բայց կարող ենք ավելացնել, ասել My grandmother is 73 years old. She always tells me interesting stories. Նա միշտ պատմում է ինձ հետաքրքիր պատմություններ. I have also got 3 uncles and 2 aunts. Ես նաև ունեմ 3 հոր եղբայր եւ 2 մորաքույր. My cousin Aram lives in the USA. Իմ զարմիկ Արամը ապրում է in the USA, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Գրում ենք the հոդով։ Այս դասի համար էլ նախատեսել էինք այսքանը։ Շնորհակալություն մեզ հետևելու համար։ Ձեզ հետ էր Հասմիկը, կհանդիպենք։